Բարև ձեզ, ես Հայաստանի Հանրապետության հանրային ռադիոյի Սայաթ Նովա աշխուղական երգի վաստակավոր անսամբլի մեներքիչ Արթուր Մնացականյանն եմ եւ այսօր այս գեղեցիկ տաղավարում իմ գործընկերոջ Լուսինե Մուրադյանի հետ կփորձենք բացահայտել իմ երջանկության նոտաները։ Ողջույն, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Այսօր իմ գործընկերն է, այո, Արթուր Մնացականյանը, Հայաստանի հանրային ռադիոյի Սայաթ Նովա աշխուղական երգի վաստակավոր անսամբլի մենակատար եւ հետաքրքիր ճանապարհ եք անցել։ Ես կցանկանայի անպայման կիսվեինք մեր ռադիոլսողների հետ։ Սովորաբար, երբ երեխաները տանը ասում են, որ այ գիտեք, ես ուզում եմ դառնալ երգիչ, ասում են դե լավ էլի մի լուրջ մասնագիտություն ընտրիր։ Այդպիսի կարծրատիպ կա, որը շատ ուրախ եմ, որ տարիների ընթացքում իհարկե կոտրվեց։ Այ երբ դուք որոշեցիք, որ պիտի ընտրեք երգարվեստի ճանապարհը, ինչպես ընդունվեց եւ կցանկանայի նախ առաջ պատմեք, որ տարիքից սկսեցիք երգել։ Սիրով, ես նախ հաճախել եմ մի մանկապարտեզ, որը մանկապարտեզ արդեն ինքը անգլիական թեքումով էր։ Եվ այնտեղ կազմակերպում էին անգլերեն լեզվով, շատ բարձր մակարդակի, անգամ նվագախումբ կար, որ նվագում էր եւ երեխաներին եւ երգում էինք, ես այդ երգիչների մեջ էի արդեն, որովհետեւ ստուգել էին, որ ձայն ունեմ եւ հիշում եմ, որ անգամ այնտեղ, որտեղ պետք չէր, որ ես երգեմ, որովհետեւ շատ էի զբաղված, բայց քանի որ չէին հասցնում, էլի ես էի երգում։ Ահա։ Ես էի տանում այդ բոլոր հանդեսները, ելույթներ ունենալ ինձ արդեն այդ տարիքից շատ դուր էր գալիս եւ հիշում եմ իմ վիճակը абսոլյուտно հանգիստ ինքնավստահ շատ այն որ ուրիշները լացում էին մամա պապա բան իմ համար ոչ մի նշանակություն չունի ես դուրս է գալիս եւ երգում եմ եւ ֆրանսերեն եւ անգլերեն եւ հայերեն Փաստորեն ոչ մի խնդիր չկար լեզուների բարիերել չէ անգլիական թեքումով մանկապարտեզ էր արդեն մենք այդտեղ մասնագիտանում ենք հենց լեզվի մեջ որից հետո ես անգլիական թեքումով նաև դպրոց գնացի մասնագիտացված եւ այդպես շարունակվեց մանկապարտեզում արդեն շատ բարձր մակարդակի հանդեսներ էին երկի հուսամ անգլերենը չեք մոռացել եւ հակառակը հետո շարունակել ինձ հետ քայլեց անգլերեն նաև համասարանական կրթություն ստացա որտեղ եւ անգլերենը կար եւ իհարկե գիտեք որ մեր առօրյայում հիմա որպես միջազգային լեզու անգլերենը մեզ անդադ ուղեկցում է Ինձ շատ հետաքրքրում է իրավաբանական ֆակուլտետ ինչպես ստացվեց որ ընտրեցիք հենց այդ ֆակուլտետը Մինչեւ երկն է դա եղել ես ընտրել եմ իրավաբանությունը Սիրելով այդ մասնագիտությունը հերբից նաև ուսումնասիրելով բարձր դասարաններում որոշեցի որ ես պետք է այդ ուղով գնամ եւ չեմ փոշմանել որովհետեւ իրավաբանությունը համակողմանի կրթություն է տալիս եւ իհարկե զարգացնում շատ կարեւոր ուղղություններով կյանքի համար պետք Բայց կիրառում եք պրակտիկայում իրավաբանությունը թե այդուհանդերձ ամբողջությամբ Տեսեք, ուղիղ իմաստով կարող է չկիրառես, չնայած երբեմն շատ անգամ հարցնում են ինչ-որ խորհրդատվություն իրավաբանական, չնայած վաղուց ես արդեն չեմ անդրադարձել, բայց այդ առումով փորձում եմ օգնել եւ անուղղակի կերպով ստացած ուսման բազիսի հիման վրա ես իմ վերնաշենքը կառուցում եմ իմ կյանքի տարբեր ոլորտներում ինձ օգնում է Բնույթով կարծես թե մաքսիմալիստ եք, ճիշտ եմ հասկացել, չէ՞։ Ոչ 100%. Բայց տեսեք, գերազանցության կարմիր դիպլոմ, իրավաբանության ֆակուլտետ։ Այո, սիրելով եմ ես սովորել, ոչ մի բանը չեմ ստացել որևէ ուրիշ ճանապարհներով, բոլոր լեկցիաներին ներկա եմ եղել, գրել եմ, չարչարվել եմ, սովորել եմ, սիրել եմ, հետաքրքիր է եղել ինձ իրավաբանության վերջին կուրսերում ընտրել եմ քաղաքացիա իրավական ճյուղը, ոչ քրեական, որ ավելի ծավալ ունի, ավելի բարդ է, ավելի խճճված է եւ շարունակել եմ Հա, հասկանալի է։ Բայց հետաքրքիր է գերազանցությամբ դպրոցն էլ եք այդպես գերազանցությամբ ավարտել, Չէ, բայց լավ եմ սովորել։ Լավ եք սովորել։ Դե տեսեք, ընտրեցիք համալսարան իրավաբանության ֆակուլտետ, թեպետ փոքր տարիքից երգել եք եւ անկաշկանդ եք եղել բեմում, ինքնավստահ։ Ինչպես ճանապարհները ձեզ տարան երգարվեստ։
պրոֆեսիոնալ արդեն որ պետք է երկարվես լիներ, դա եղել է զորացրվելուց հետո, երբ որ ես զինվորությունս ավարտեցի։ Այսինքն ստացվում է 2002 թվականին ծառայել եք 2000-ից 2002 թվականներին ծառայել եմ Հայոց բանակում, որից հետո, երբ որ ես եկա, դե տարբեր առիթներով իհարկե ինձնից դուրս էր ցայտում արվեստի այդ բաները, որ մեջդ լինում է։ Որքան ուզել եք հեռանալ, չի ստացվել։ Չի լինի դա, եթե ներսումդ կա, պիտի անպայման դուրս կգա։ Եվ մի անգամ անցնում ենք պատահական այն շենքի մոտով, որը Ջիվանու անվան աշխուղական դպրոցն է։ Որոշեցինք, որ մամայի հետ էինք, որ մտնենք այդտեղ մի հատ մեծ մի մասնագետ ինձ լսի, որովհետև ես արդեն իրենց գլուխը տանում էի, էլի։ Տանը, այո։ Մեկը թող քեզ այդտեղ մի հատ լսի, եւ այդ մեկը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արուզ Գուլանյանն էր, որ լսեց եւ անմիջապես վերցրեց։ Բայց տնեցիք հույս ունեին, որ չեն վերցնելու։ Չգիտեմ ճիշտ ասած ինչ հույս ունեին, բայց այդտեղից կծիկը բացվեց։ Այդտեղից սկսվեց ձեր ճանապարհը։ Հետաքրքիր է, սկիզբը եղել է Ջիվանու անվան աշխուղական դպրոցում եւ հիմա այնտեղ դասավանդում եք։ Այո։ Այսպես չցանկացաք կտրվել այն հիմնական սկզբնական պրոֆեսիոնալ դպրոցից, հա, եւ որոշեցիք այնտեղ նաեւ շարունակել ձեր փորձառությունը փոխանցելով երիտասարդ սերնդին ավելի։ Այո, դե սովորեցի շատ կարճ Ջիվանու դպրոցում, ընդամենը 1-2 տարի սովորեցի եւ միանգամից Թովմաս Պողոսյանը, Հանրապետության ժողովրդական արտիստ պրոֆեսոր, Սայեթնով անսամբլի ղեկավար, այնտեղ լինում են հաշվետու համերգներ, կենթանի օրկեստրով, որ երբ որ լավագույն սաները ներկայանում են, նա նկատեց, այդ իմ հաջողության նոտան կարող եմ ասել, որ երկից է եղել, որ ինձ նկատել է մայեստրոն, դա եղել է Պարուս Սևակին նվիրված Աշող Շահենի անցագնացի երգը, որ ես երգում էի։ Եվ ինքը ասեց՝ «Արի տղա ջան, դու վաղվանից կգաս եւ կնստես Սայեթնով անսամբլի կազմում, օժանդակ կազմում, եւ հետո կտեսնենք, եթե կհամապատասխանես մեզ, մենք կշարունակենք, դու կշարունակես, այո»։ Ձեր հաջողության նոտան կարող ենք ասել այդ երգն է։ Այո, այդ երգն է։ Բայց դեպքում ես փնտրում եմ այդ երգը եւ չեմ գտնում այստեղ ձեր հաջողության նոտաների մեջ։ Ես ունեմ երգած այդ երգը, ուղղակի կարծեմ համացանցում չկա, բայց կարծեմ թե պետք է ձայնագրությունների մեջ անցագնացին լինի։ Անցագնացին, լավ, մենք անպայման կփնտրենք, եթե գտնենք պարտադիր անպայման կհնչեցնենք այդ երգը եւս, որովհետեւ դա ձեզ փաստացի հաջողություն է բերել։ Դա է եղել իմ առաջին օրկեստրի հետ ներկայանալու որտեղ եւ մայստրոն նկատել է ինձ։ Ընտանիքի անդամները երաժիշտներ։ Չէ, իմ ծնողները երաժիշտներ չեն։ Իհարկե, ոնց որ բոլոր ընտանիքներում իրենք էլ առիթներին եւ երգում են, նվագում են, այո, այդ բոլորը կար, բայց պրոֆեսիոնալ չէր։ Իհարկե, ինձ մոտ է դա։ Դուք ասացիք, որ մայրը ձեր որոշեց, որ վերջապես գնանք Ջիվանու դպրոց, որ ոչ թե մենք հատուկ գնացել ենք, մենք ուղղակի այդ շենքի մոտով էինք անցնում, այո։ Ուրիշ բան եմ ուզում հարցնել, ասացիք, որ նրանց գլուխը տարել եք, այնքան եք երգել, ումով էիք հետաքրքրված ավելի, որ կատարողներ ձեզ ավելի շատ դուր գալիս եւ ում կատարումներն էիք ավելի հաճախ լսում եւ փորձում ինքներդ երգել։ Դա շատ զարմանալի բան է։ Փոքր ժամանակվանից ես օրինակ չեմ երգել մանկական երգեր։ Ինձ դուր չէր գալիս եւ ես զարմանում եի, որ այդ երեխաները, ասենք, այ իմ գնդակ ջան գնդակ բան, sense բաներ էին երգում, ես նայում էի կողքից, ասում ես ինչ են երգում այս երեխեքը։ Ես սիրում էի ինչ որ այդ ժամանակ հնչում էր ռադիոներով։ Ես Տրավիատա օպերայից այդ առաջին այդ Արյան Նաստոլնի որ կար, ես դա էի երգում։ Դա չսիրել հնարավոր չէ։ Հորինած բառերով, այո, ես երգել եմ ռոմանսներ, սիրել եմ ռոմանսներ։ Հիշում եմ, որ հանրային ռադիոյով միշտ հնչում էր Շարատ Ալյանի ձայնը եւ ես միշտ հիանում էի, թե ինչ ձայն ունի ես երգիչը եւ իհարկե մեր մյուս կարիֆեյները մեծերը շատ սիրել եմ Հովանես Բադալյանին շատ եւ իհարկե Ռուբեն Մաթեոսյանին, Օֆելիա Համարցումյանին սիրում էի ժողովրդականը զուգահեռ դասականին։ Բայց ձեզ գերել է առաջին հերթին կարծես թե դասականի հետ։ Այո, դասականի հետ շփումը ինձ այդ օպերային արյաները ուղղակի ուրիշ աշխարհ էին տանում։ Ես երեխա էի, չէի հասկանում, բայց իմ հոգին ցնծում էր այդ երգերից։ Ես չգիտեմ ինչ էր իմ հետ կատարվում։ Հետաքրքիր է, որ չեք ընտրել դասական վոկալի բաժինը։ Ես սովորել եմ դասական վոկալ բաժնում, այո, ես սովորել եմ մեր Երևանի Պետական կոնսերվատորիայի լավագույն մասնագետներից մեկի դասարանում Ռաֆայել Ակոպովիչի իմ շատ սիրելի լուսահոգի, ցավոք, եւ երգել եմ եւ երգում եմ կլասիկա։ Փաստորեն դասականը զուգահեռ կա։ Ես տենոր եմ,
որպես ձայն եւ երգում եմ ինձ համար գրած հարմար գրված պարտիաները ես երգում եմ դրանց մեջ իհարկե նախընտրությունը հայկական օպերաներին է դա Սարոյի արյանը եւ այլն Սայաթ-Նովայի արյաները Պաստորեն, շատ հետաքրքիր է։ Հիանալի է իհարկե ուղակի, երբ դասական հիմքը դասականը կա, դա հիանալի է եւ ճիշտ է։ Այո, եւ այստեղ ավելի կիրթ է հնչեղությունը, ճիշտ մոտեցումը։ Այո, պոստուլատներ կան, որ ամբողջ աշխարհի համար նույնն են վոկալ արվեստում, դրանք չմանրանանք, որտեղ նեղ մասնագիտական են, ուր գնաս այս երկրագնդի վրա, օրենքները նույնն են։ Դպրոցներն են մի քիչ տարբեր, բայց ընդհանրություն կա։ Դպրոցները տարբեր են։ Ձեզ որ երկրի դպրոցն է երկարվեստի տեսանկյունից ավելի հետաքրքիր կամ գերում։ Առանց մտածելու պատասխանեմ իտալական։ Դե մի անգամից։ Այո։ Իսկ օպերաներ մանկուց եք սիրել լսել, այ որ օպերան է, որ միշտ կարող եք լսել անդադար եւ տակնու վրա է անում ձեր հոգին, ուրիշ աշխարհ է տանում։ Մեր հայկականների մասին չխոսեմ, չէ։ Դե ընդհանուր, ինչ որ այդ բոլորը անընդհատ եմ լսում, նայում, գնում եմ, նորից եմ գնում, որովհետև չեմ կշտանում, չեմ հագենում, եւ իհարկե բոլորային օպերաները, որոնք համաշխարհային իհարկե ճանաչում ունեն, այո Վերդիի օպերաները բոլոր, համարյա բոլոր, եւ շատ սիրում եմ բարոկո երաժշտություն, չեմ երգում, բայց սիրում եմ։ Ահա Մի խոսքով ժողովրդականին եւ աշխուղականին զուգահեռ ինձ մոտ այդպես գնում է։ Բրավո, հիացած եմ ուղղակի, որովհետեւ միշտ ինձ համար շատ կարեւոր է ցանկացած մասնագիտության մեջ հիմքը դասականը, երբ դա կա արդեն դրված, ավելի հեշտ է նախ եւ առաջ արտիստին իր գործունեությունը ծավալելու շարունակելն ավելի ճկուն է լինում եւ ավելի գրագետ ու ավելի գեղեցիկ է մատուցում այդ ամենը։ Ստացվում է այնպես, որ առանց բեմի կյանք չունեք։ Այո, ես ինձ շատ լավ եմ զգում բեմում եւ արդեն 18 տարի երգում Սայաթ-Նովա անսամբլում եւ մեր սիրելի անսամբլի հետ մենք միայն չենք եղել Անտարկտիդայում եւ Աֆրիկա մայրցամաքներում։ Մնացած բոլոր մայրցամաքները բաց թողել օրինակ։ Շուտով երևի Անտարկտիդայում էլ Ամերիկան։ Հետաքրքիր է, բավականին մեծ աշխարհագրություն, հա, Միացյալ Նահանգներ, Շվեդիա, Ավստրալիա, Սիրիա, Լիբանան, Վրաստան, Ռուսաստան, բարեգործական բազմաթիվ համերգներ, նաև շատ մեծ նշանակություն ունեն շրջագայություններ մարդու կյանքում։ Արտիստի համար շատ կարևոր են փորձի փոխանակման տեսանկյունից, հանդիսատեսի հետ շփումից եւ առհասարակ այլ երկրի մշակույթին ծանոթանալու առումով շատ ավելի արդյունավետ է, երբ դու ինքդ ես անձամբ տեսնում քո աչքերով, զգում նույնիսկ բույրը տեսնում գույնը։ Այո։ Որ երկիրներ, որ ձեզ առավել, այսպես ասած, հետաքրքրեց եւ դուք կցանկանայիք կրկին վերադառնալ այնտեղ հենց մշակույթի համար, հենց ինչ որ բաների համար, որ ձեր մեջ հետք է թողել։ Տեսեք, եվրոպական երկրները իհարկե հասկանալի է, այնտեղ շատ հետաքրքիր բաներ կան, նամանավանդ ասենք Իսպանիան, Անդալուզիան, այնտեղ այնպիսի վիճակներ են, որ ուղղակի նկարագրել չի Իտալիան, բոլորը կարող եմ ասել, բայց ինձ համար շատ հետաքրքիր էր, տեսեք այդ երկրները առաջնակարգ թողնենք մի կողմ եւ Ավստրալիան չասեմ եւ Ամերիկան չասեմ եւ ասեմ, որ ինձ համար շատ հետաքրքիր է Սիրիան, ինձ համար շատ հետաքրքիր է Լիբանանը, այդ հին արևելքները իրենց այդ շուկաներով բանով որ ես եմ տեսել միջև այդ Հալեպի ավերվելը ես այնտեղ չասեմ որ այդ երկրներում որ դուք թվեցիք երկրներ կան քանի անգամ եմ եղել Հալեպը հին արևելք էր եւ սքանչելի այդ ոսկիները սինիների մեջ լցրած շուկաներում նվագում են իրենց ազգային գործիքները, խալիները, գորգերը, լրիվ այդ Ալադինի ֆիլմը գալիս է։ Հենց այդպես էր, միջև ավերվել է, հիմա չգիտեմ ինչպես է։ Ինձ համար շատ հետաքրքիր էր այդ հին արևելքը։ Ասում են, երբ ուզում ես ամբողջությամբ պատկերացում կազմել տվյալ երկրի մասին, ոչ թե պետք է գնաս կենտրոնական հատվածներ, այլ պետք է գնաս այն հատվածներ, որտեղ մարդիկ են հիմնականում լինում ապրողները, շուկա, փոքրիկ փողոցներ, երկրորդական, հատուկ գնացել եք եւ տեսել եք գույները։ Տեսեք, Սայաթ-Նովա անսամբլի հետ առաջին անգամ որ Հալեբ գնացինք, մենք ապրում էինք մի հյուրանոցում, որը միջնադարյան ոճով էր կառուցված, հին կոչվում էր Դար Զամարիա։ Եթե դուք նկարներով էլ նայեք, անգամ
բասկաթորները, որի վրա մենք նստում ենք, դրանք սադաֆի քարերով էին։ Եվ ինքը ներսը այնպիսի հիասքանչ մի տեղ էր արևելքի հին ամենաընտիր ժամանակակից իր խոհանոցով ամեն ինչով, բայց իր կահկարասին եւ սպասքը լրիվ այդ հին արևելքն էր։ Ամբողջ անսամբլը բնակվում էր հենց այդ հյուրանոցի մեջ։ Մտովի տեղափոխել Եվ ամեն առավոտ Թոմաս Պողոսյանը դուրս էր գալիս առաջին հարկից, որովհետեւ ինքը այսպես մեջ ասենց կոլիզեի նման էր այդ եւ դռներն էր։ Հայր մեր էր երգում, առավոտ լուսո էր երգում եւ ամբողջ անսամբլը բոլորովին զգացողություններ էր, այո։ Այդպիսի հրաշալի շատ էին զարմացած շատ հավանում էին, իրենք շատ լավ ժողովուրդ են նաեւ։ Այդ ժողովուրդը շատ բարի ժողովուրդ է։ Իրականում նկատել եմ, որ երկրները առանձնահատուկ տեղ են զբաղեցնում նաեւ մարդկանց շնորհիվ, որովհետեւ շփվում ես մարդկանց հետ, նրանց մտածողությանն ես ծանոթանում ու հենց այդպես է, որ ավելի է ջերմանում հոգիդ, թե չէ պատերն ու շինությունները, այո, ամենտեղ յուրահատուկ է ու գեղեցիկ։ Մարդիկ են տարբեր իրենց նիստուկացով։ Սիրում եք բացահայտումներ։ Իհարկե, դա կյանքին հետաքրքրություն է տալիս, ոնց չեմ սիրի։ Խենթություններ անում եք։ Տարիների ավելանալու հետ ավելի քիչ, բայց ավելի շատ արել եք ժամանակի խենթություններ։ Ինչպես է ստացվել, որ ձեր երկրորդ կեսը ձեր մասնագիտություն, այսպես ասած, ձեր ոլորտից չէ, թեպետ արվեստի բնագավառից եք, ցանկանայի պատմել մի քիչ ձեր ծանոթության մասին նաև։ Մի նախադասությամբ ասեմ, մենք ծանոթացել ենք համացանցով։ Օհո։ Այդ Facebook-ը մի հատ լավ իրագործ արել է մեր կյանքում։ Դե ճիշտ է, որպես կանոն չասենք, շատ են զույգերը, որոնք աշխատում են նույն թատրոնում, ասենք։ Իրար ավելի լավ են հասկանում։ Նույն անսամբլում, այդպես շատ է լինում, այո։ Դե մեր դեպքում էլ չգիտեմ ինչի այդպես եղավ, բայց փառք Աստծո, որ այդպես եղավ, ես միայն երջանիկ, ուրախ եւ շնորհակալ եմ։ Հետաքրքիր է, արդեն որ երրորդ զույգն է ինձ հանդիպում, որ համացանցն է օգնության հասել եւ հիանալի ընտանիքներ են կազմվել։ Ես էլ եմ լսել։ Հիանալի է ուղղակի եւս այդ առումով եւ ձեր կնոջ համար հաճախ եք երգում։ Չասեք ոչ։ Գիտեք ոնց մենք այնքան հաճախ ենք ունենում համերգներ։ Չէ, տանը առանձին։ Տանը առանձին պատկերացեք առիթ չի լինում, որովհետև ինքն էլ է աշխատում, ես էլ եմ աշխատում, առավոտյան դուրս են գալիս, երեկոյան ուշ գալիս ենք, բայց երգեր կան, կամ կա երգ, որ գիտի, որ ես իրեն եմ նվիրել։ Կոնկրետ երգ, իրեն եք նվիրել, բեմից եք նվիրել եւ նա գիտի, որ այդ երգը իր համար էր երգվում։ Այո, եւ այդպես եւ գիտի, որ այդ երգը ես նվիրել եմ իրեն, այդպես էլ կա։ Այդ հերթական հաջողության նոտաներից է փաստորեն ստացվում է այդպես երգով եք կերել նաև ձեր տիկնոջը օգնել է երգը գիտեք ոնց երևի արվեստի մարդ լինելը իրեն ավելի հարազատ թվաց որովհետև ինքն էլ արվեստի մեջ է ինքն էլ գեղեցիկ արարելու գործով է զբաղված դիզայներ այո եւ դասավանդում է նաև Ես էլ եմ դասավանդում, ենք մանկավարժական այդպես ընդհանուր նաև գծեր ունենք, ընդհանուր բաներ շատ ունենք, ընդհանուր մեր ճաշակներն են համընկնում, մեր աշխարհայացքները բավականին շատ միասին շարժվում եք առաջ։ Այո, պատկերացրեք, որ երևի դա այդպես էլ բոլորի մոտ է այդպես, չգիտեմ, նորմալ օրինաչափ զույգերից, չգիտեմ, չեմ կարող ասել, մեզ մոտ այդպես է։ Խոսեցիք դասավանդումից, ուզում եմ հարցնել, ինչ տարիքային խմբի եք դասավանդում։ Ահա Շատ հետաքրքիր է, ուրեմն շատ փոքր հիմա չեմ վերցնում, որովհետև դժվար է, ժամանակ չկա շատ, բայց այսպես կլորացնենք թվեր, ասեմ 10-ից եւ վերջը չասեմ, այո, 10-ից բարձր։ Եվ ուզում եմ խոսենք մի քիչ դասավանդման process-ը, տեսեք, երգիչ ամեն մասնագետ չէ, որ կարող է լավ դասավանդել։ Ամեն երգիչ չէ, որ կարող է դասավանդել ուսուցիչ լինել, դա Ձեր դեպքում չենք քննարկում, վստահ եմ, որ շատ լավ է ստացվում, նախ եւ առաջին հերթին, որովհետեւ ունեք դասական կրթություն, պրոֆեսիոնալ, եւ դա եւս վստահ եմ, որ իր փորձառությունն է տալիս փոքրիկներին փոխանցելու, բայց այդուհանդերձ ինչ հմտություններ եք կիրառում, որպիսի նրանց ոգևորեք, ոգեշնչեք, ավելի
հասկանալով ներկայացնեն հայկական երգը, երաժշտությունը։ Երբ որ մի քիչ ավելի ցածր տարիքի երեխա եմ, ավելի հայրենասիրական երգեր եմ տալիս, որպեսզի իրենց ավելի հասու լինի, բացատրելով, թե այս կամ այն, եթե հերոսի է նվիրված, ով է նա, ինչ արժեք ունի մեր ժողովրդի համար, որպեսզի կարողանա իմանա թե ինչ պետք է։ Դե ավելի բարձր տարիքինները արդեն իրենք ավելի հասկանում են, եթե ինչ որ բառեր կան հասկանալի, բացատրում եմ, իսկ հոգեբանական առումով բավականին դժվար է երեխաների հետ աշխատել, դրանք ամեն մեկը մի ուրույն աշխարհ են իրենց բարդություններով, իրենց բնավորություններով, իրենց ընտանիքից բերած վարք ու բարքով, սկզբունքներով, դրանց բոլորի հետ պետք է առանձին եւ շատ համբերատար եւ շատ խորը նաեւ իհարկե լինում են նաեւ երեխաներ, որոնք պրոբլեմատիկ են լինում, դրանց հետ պետք է կարողանաս զրույցներ ունենաս իրենց բանալին գտնելու համար։ Հեշտեք գտնում բանալիները։ Պատկերացրեք, այս քան տարիների դասավանդումը ինձ արդեն բերել է դրան, որպեսզի կարողանամ այդ արդեն հպարտանալով ասեմ, որ կարողանում եմ, որտեվ մանկավարժությունը դա լրիվ ուրիշ աշխարհ է եւ պետք է կարողանաս։ Եվ ասեմ, որ իմ դասարանի ամենամեծ ձեռքբերումները ուրիշ բան որ չասեմ, դա այն է, որ մենք աշխարհում կայացած միջազգային մրցույթ փառատոններից իմ ուսանողները Հայաստանին բերել են 13 ոսկե գավաթ առաջին տեղեր, ներկայանալով եւ դասական վոկալում եւ ժողովրդական։ Ես զարմացած եմ ուղղակի, տեսա այդ 13 ոսկե գավաթը։ Այո, Սոչի, Սանկտ Պետերբուրգ, Մոսկվա, այս տարի 3 ոսկե գավաթ ենք բերել Մոսկվայից, մի ամիս առաջ ենք եկել, մի ամիս առաջ գնացինք ներողություն Մոսկվա եւ այնտեղ միջազգային մրցույթ փառատոն էր շատ կարեւոր, որտեղ իմ ուսանողը բերեց 3 ոսկե գավաթ միանգամից։ Մի ուսանող 3 ոսկե գավաթ։ Այո, մի ուսանող 3 նոմինացիան անվանակարգերում դասական վոկալ, ժողովրդական վոկալ եւ հայրենասիրական երգ անվանակարգերում միանգամից հայտ տվեցինք եւ ներկայացանք եւ 3 ոսկե գավաթ բերեցինք։ Անցյալ տարի Օստանկինո հեռուստաընկերությունը կազմակերպել էր միջազգային մրցույթ փառատոն, որտեղից բերեցինք 2 ոսկե գավաթ եւ դες 13 ունենք։ Ձեզ համար դրել եք բարձր նշաձող միայն ոսկե գավաթներ, մինիմումը 2-ն են։ Դե բա, որ գնում ես Հայաստան ես ներկայացնում, պետք է հաղթանակով գասել, դա մեզ համար արդեն Հայաստանը անդադ հաղթանակով է գալիս, օրինաչափություն է դարել։ Տեսնեք արդեն հայկական դրոշ է բարձրանում դա։ Ես մի անգամ փառատոններից մեկի ժամանակ անդրկուլիսյան խոսակցություններ լսեցի, ռուս երգի ուսուցիչներ էին միմյանց հետ խոսում եւ իրենց աշակերտներին ասում էին՝ մի զարմացեք, ոչինչ, հայկական վոկալը, հայկական դրվածքը բոլորովին այն է, նրանք ունեն հնչեղ ձայներ եւ նրանց կատարողականությունն այլ է, այո, նրանք դրա համար ավելի հզոր են։ Այսպիսի հետաքրքիր խոսակցություն լսեցի ուսուցիչ աշակերտ, ռուս ուսուցիչ աշակերտի միջև եւ ես զարմացել էի, որ նրանք շատ անկեղծ այդպես միմյանց հետ քննարկում են դա եւ եկել են այդ եզրահանգման։ Օրենք է դա դարձել։ Ես էլ բոլոր միջազգային մրցույթ փառատներում եւ կուլիսներում եւ փառատոնի լսումներից հետո կլոր սեղան է լինում ժյուրիի եւ մասնագետների հետ, որոնք բերել են իրենց ուսանողներին, եւ այդտեղ միշտ խոսվում է այդ մասին, որ Հայաստանը եթե գալիս է, մենք արդեն գիտենք, որ մի հատ ուժեղ վոկալիստ է գալիս եւ որ տարիքային խմբում է լինի, պետք է լավ հանդես գա։ Ինչ են տալիս մրցույթները արտիստին։ Ոչ թե ձեր աշակերտների համար եմ հարցնում, այլ նաև ձեզ համար։ Ինչ են տալիս մրցույթները արտիստին ըստ ձեզ։ Ինքնահաստատվում եմ ավելի, որ իմ արված գործը եւ գնահատվում է եւ ճիշտ է արվում։ Դա ինձ ամրություն է տալիս այդ գործում եւ եւս։ Ինքնավստահություն ավելի է, ճիշտ եմ հասկանում։ Իհարկե։ Անդադար պետք է աշխատել, անդադար պետք է աշխատել։ Թվում է մարդկանց, երբ գնում են համերգների, տեսնում են հիանալի կատարողականություն, հիանալի բեմադրություններ եւ իրենց թվում է հենց այդպես եղել է այդ բեմադրությունը, երգիչ այդպես երգում է ու ամենին շատ հեշտ է։ Բայց ես շատ լավ գիտեմ, որ արտիստի ճանապարհը բավականին բարդ է եւ մինչ ներկայացումը այսպես ասած հանդիսատեսի դատին հանձնելը բավականին դաժանակիր երկար աշխատանք է տարվում, բայց այդուհանդերձ դրանք յուրատեսակ աշխատանքներ են եւ բավականին հետաքրքիր։ Ճիշտ է։ Միշտ ավելի հետաքրքիր է նաեւ նախնական փորձի այդ շրջանները։ Ձեզ մոտել է այդպես, ավելի շատ սիրում եք այդ ստեղծագործական process-ը։ Որը բնականաբար բերում է տրամաբանական բրավոների։ Ստեղծագործական process-ի սկիզբն եմ սիրում։ Փնտրտուքները ընթացքը
տանում եմ, որովհետև պետք է, որպեսզի հասնենք ցանկալի արդյունքի։ Ես խանդավառվում եմ ռեպերտուար, օրինակ ես վերջ հիմա կայանալիք համերգի մասին, որ պիտի ընտրեի ռեպերտուարը, չէ՞ որ պահարան բացում ես լիքը զգեստ ես ունենում, չես իմանում որը հակնես։ Չէ, ասում ես չկա հակնելու։ Հա, հակնելու բան չի, հիմա ինձ մոտ է այդպես միշտ է լինում, բայց փառք Աստծո, լավ բաներ եմ ընտրել եւ դա ինձ խանդավառում է, որ ավելի ես ինքս ինձ համար էլ պետք է հետաքրքիր լինեմ, էլի։ Կախված է ռեպերտուարի ընտրությունը նաեւ հուզականության հոգեվիճակի հետ, տվյալ ժամանակահատվածում արտիստի, ձեր օրինակ։ Մի քիչ, այսինքն էմոցիաներին թույլ չեք տալիս շատ, այսպես ասած։ Չէ, դե բեմում իմ գտնվելու հուզմունքը սովորական մարդկանց հուզմունք չի, մը պրոֆեսիոնալ է, ես գիտեմ ինչ պիտի անեմ։ Արդեն ես հստակ գիտեմ, ես որ մոտենում եմ այս երկաթի կտորին, արդեն գիտեմ ինչ պիտի անեմ, էլի։ Ինչպես պետք է վարվեք, որպեսզի դրված ձայնը տեղ հասնի։ Հա, իհարկե չի կարող ուրիշ կերպ լինել։ Իհարկե եւ դրա տակ ոնց որ դուք ասացիք, կա լիք աշխատանք, դժվար եւ կարևոր, որը բերի այն կարևոր մթերքի, որ դու պետք է արդեն հումքը բանը պետք է ներկայացնես էլի ժողովրդին։ Ձեզ լսելով եկամ մի եզրահանգման, որ ձեր հաջողության կարևորագույն նոտաներից է նաեւ պատասխանատվության զգացումը։ Միանշանակ եւ շատ մանրակրկիտ աշխատանք եւ նշաձողը բարձր դնելը, ճիշտ եմ, այսպես ասած, վերլուծել ձեր խոսքերից։ Այո, գիտեք, ոնց համերգից համերգ նաեւ պետք է ծրագիրը բարթանա, որ դու ինքդ քեզ համար ինչ որ ավելի դաստիճ հաջողություններ։ Այո, հասնես նաեւ այդ անդադ վերև դնես ու գնաս։ Դա արվում է։ Որքան ժամանակը մեկ մենահամերգներ եք կազմակերպում։ Ես գիտեմ մոտավոր պատասխան, հիմա ձեզ։ Այո, տեսեք, ծնունդից ծնունդ հաստատ կա։ Ծնունդից ծնունդը այդ հաստատ կա, եւ պետք է ասեմ, որ ես դա սովորել եմ իմ ծննդյան օրը մենահամերգ անելը, ես սովորել եմ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ իմ լավ ընկեր Սուսաննա Սաֆարյանից, որովհետեւ նա էլ է այդպես անում։ Այո, ինքը իրեն նվեր է անում, ես էլ ինձ։ Չէ, ես կասեի ուրիշ բան, դուք հանդիսատեսին եք նվեր անում։ Դե դա իհարկե կա։ Այո, բայց դու ինքդ հաճույք ես նաեւ ստանում քո բեմում գտնվելուց երգելուց դու պետք է հաճույք ստանաս, որ հանդիսատեսը ստանա։ Դե բնական է, վերջին արդյունքն էլ բնականաբար ծափահարություններն են, բրավոներն են, մարդկանց բավարարված հայացքներն են, երջանիկ ժպիտներն են, որոնք տեսնում եք բեմից այն կողմ, եւ հատկապես նաեւ այդ ժամանակահատվածում հաճելի է, երբ ընկերներն են, չէ՞, ձեզ հետ բեմում լինում։ Այո։ Մի քիչ խոսենք համերգից սպասվելիք, փաստորեն ենթադրում եմ, որ ձեր ծննդյան օրը մի քանի օրից է։ Այո, ուրբաթ օրը, հուլիս 16-ին, այս անգամ մի փոքրիկ վրիպում է եղել, որ մենահամերգը պետք է լինի Արնո Բաբաջանյան համերգասրահում, որովհետև միշտ ես արել եմ Արամ Խաչատրյան համերգասրահում, որտեղ 1000-ից ավել հանդիսատես է գալիս։ Բայց անգամ ոնց եք տեղավորելու։ Մի կերպ տեղավորել ենք, ճիշտ որ հիմա արդեն sold out, այսինքն էլ չունենք տոմս, հրավիրատոմս չկա եւ պետք է տեղավորվենք, դե չեմ կարող հետո մի օր էլ անել էլի։ Ծնունդը այդ օրն է ու վերջ։ Հա, ուրեմն համերգի խորագիր չունի, Արթուր Մնացականյան մենահամերգ, այդ օրը հնչելու են երգեր, որոնք էլի երգել եմ եւ երգեր, որոնք չեմ երգել, նոր պետք է երգեմ։ Ծրագրում ժողովրդական, աշուղական, կոմպոզիտորական եւ այդ կոմպոզիտորականի մեջ եւ հայկական եւ համաշխարհային դասական կոմպոզիտորների ստեղծագործություններ են լինելու, լիքը զուգերգեր։ Ահա, ես կզարմանայի, որ դասականը չլիներ։ Այո, լիքը զուգերգեր են լինելու, ու հետաքրքիր հյուրեր են լինելու, կարծեմ գովազդը նաև մեր շատ սիրելի այո, մեր ռադիոյով է գնում, որտեղ ասվում է ովքեր ինչ արտիստներ են, այդ օրը պատահական մարդիկ չկան, դրանք բոլորը իմ ընկերներն են, որոնց հետ ես ուղի եմ անցել, անցնում եմ։
Կարող ենք չի ասել, որ ընկերները հարստություն են, վստահություն են։ Այո, իհարկե, ընկի փոխադարձ է, այսինքն ես իրենց համերգներին եմ գնում, ես իրենց եմ աջակցում, այո, աջակցել, ասենք, այդպես օգնում։ Չնայած դա լրիվ օրինաչափ վիճակ է։ Գիտեք ինչ եմ նկատել, ժողովրդական խմբերի ազգային երգերարշտություն ներկայացնող խմբերի մոտ բոլորովին այլ հոգեվիճակ է, հուզական վիճակ է, քան ենթադրենք ավելի էստրադային խմբերի մոտ, որովհետև ես նկատում եմ, որ նրանք միմյանց օգնում են, ձեռք են մեկնում, իրար համար կարող են ինչ որ բաներ անել, շատ ավելի ընկերական ու ընտանեկան է մթնոլորտը ժողովրդական խմբերի, քան այլ տեղերում։ Խմբերը կարող են իրար օգնել, երաժիշտները կարող են իրար օգնել տարբեր խմբերի, դա միայն ուրախություն է պարգևում եւ հասկանում ես, թե որքան կարեւոր է բեմից այն կողմ արտիստների հարաբերությունները ներքին խոհանոցային իրավիճակը։ Չէ, այդպեսի ինչ որ նեգատիվ կամ թշնամական կամ համարական այդպեսի բան չկա եւ դա ես նկատել եմ։ Մեր անսամբլում էլ չասեմ, որ մենք մի ընտանիքի նման ենք եւ աշխարհում տարբեր բեմերում ելույթ ունենալուց իրար շատ օգնում ենք։ Դե չմոռանանք ճանապարհի ընկերները բոլորովին այլ են նրանք։ Այո, բայց էստրադայի մասին էլ ես էլի լավ մենք ընկերներ ենք։ Ես հիշում եմ Կրեմլում, երբ որ մենք ելույթ էինք ունենում 6000 տեղանոց դահլիճում Սայաթնովա 300 էինք անում մեր անսամբլով, պատկերացրեք այդ բեմի ահռելիությունը ու իսկ այդ բեմում ես այդ օրը բացի սոլո երգելուց երգում եմ մի հատ դուետ, որտեղ ես երգում եմ եւ պարում եմ։ Եվ պետքա արագ փոխվեմ։ Այդ մեծ ահռելի բեմից ես պետքա շուտ դուրս գամ կուլիսներ ու հիշում եմ ոնց էին Ինգան ու Անուշը հագցնում իմ գլխարկը, ինձ օգնում էին գրիմ, որպեսզի ես շուտ հասցնեմ մտնեմ, որպեսզի կարողանամ։ Չէ, մեր Ակրուժենյանը ոնց ասեմ, այո, լավն են բոլորը։ Դե միշտ էլ համերգի ընթացքում անդրկուլիսյան իրարանցումը բոլորովին այլ է, դա բոլորովին այլ աշխարհ է, եւ եթե սովորական հանդիսատեսին բախտ է վիճակվում հայտնվել անդրկուլիսյան այդ տարածքում, գուցե շատ զարմանա, որովհետեւ վարքյանական փոխվել բոլորովին այլ աշխարհ է։ Մեզ համար դա սովորական է, մենք նույնիսկ պարապում ենք, որպեսզի արագությունը հասցնենք եւ հստակ մեխանիզմներ մշակում, որպեսզի հատկապես երբ խմբով են եւ խումբը պետք է հասցնի զգեստափոխվի, հատուկ մեխանիզմներ կան, որ դրանք շատ արագ տեղի ունենան։ Մի խոսքով դրանք անդրկուլիսյան գաղտնիքներ են, որոնք պետք չի բացել, բայց դրանք ավելի են մտերմացնում կոլեկտիվի անդամներին։ Կոլեկտիվ մտածողությունը, մենք միշտ ասում ենք, չէ, այդքան էլ թիմային չենք, սիրում ենք անհատականություն, բայց փաստ ցույց է տալիս, որ շատ, այսպես ասած, թիմային աշխատանքներ են շատ հաջողել եւ կոլեկտիվ մտածողության շնորհիվ է, ընտանեկան ջեր մթնոլորտի շնորհիվ է, որ դա կա։ Դա երկկողմանի է բնականաբար, մի կողմանի չէ։ Մի քիչ կուզեի նաեւ խոսեինք հենց առողջ մթնոլորտի միջավայրի մասին, որը եւս օգնում է բեմում ավելի ազատ, անկաշկանդ ու խաղաղ ներկայանալու առումով։ Սայաթնովա անսամբլում, որտեղ ես աշխատում եմ եւ մեր բոլոր շրջագայություններում եւ արտագնա համերգներում, բոլոր համերգները ամբողջ աշխարհում վարել եմ ես։ Դուք նույնիսկ հաղորդավար եք, աստորեն։ Ես արդեն 10 քանի տարի համերգներ եմ վարում եւ այնքան լավ եմ տիրապետում մեր ժանրին եւ որ այդ պահին ինչ որ մի խնդրեմ եթե լինի, ես կարող եմ կիլոմետրով խոսել, մինչեւ ասենք օրինակ Թարի լարը նորից կտրվելա նորից լարի եւ եղել են նման դեպքեր։ Աստորեն ձեզ համար շատ ծանոթ են խոտաններն ուղիղ եթերում կամ համերգի ժամանակ։ Հա, ինձ համար լրիվ նորմալ է, ես այնքան հանգիստ եմ տանում, ասենք բեմում ինչ կամ եթերում ինչ որ մի բան լինի, ինձ համար արդեն ես գացի ճիշտ ասած։ Որևէ խնդրեմ չունեմ, հա, ինչ ուզում եմ լինի։ Հարց չի։ Եվ ասեմ ձեզ, ես մեր բոլոր արտիստներին, տեսեք, իրենք էլ են երգիչ, ես էլ չէ, ներկայացնում եմ այնպես որ էլ տեղ չէր մնում այնպեսի մագդիրներով, բայց ինքս ինձ ես երգում եի, ես ասում եի, ասենք օրինակ Սայաթնովա Յարե ներվածիմ, երգում է Արթուր Մնացականյանը, այսինքն ես։ Ու վերջ։ Դրանից լավ բան չկա իրականում։ Այստեղ խոսում են բայց մնացածին ներկայացում է ոնց որ պետք է։ Դե կատարողականությունը արտիստի արդեն խոսում է իր պրոֆեսիոնալիզմի կամ ասենք քարյակներ այդ պահին հորինում եմ ու ներկայացնում եմ արտիստին, այո։
նույնիսկ փաստորեն գաղտնիքներ են բացահայտվում մեր եթերում, շատ հետաքրքիր է։ Եթե մի քանի բառով բնութագրեք ձեր հաջողության նոտաները, դրանք որ բառերը կլինեն։ Դժվար հարց է։ Մտածեք։ Որ բառերը կլինեն։ Կամ գույնով լավ ասոցացնենք։ Այսպես։ Իմ հաջողության նոտաները հատուկ անուններ են։ Հատուկ անուններ են, որոնք ես պահում եմ իմ մեջ, դրանք ինձ հետ կքայլեն իմ ամբողջ կյանքում։ Իմ հաջողության նոտաների հատուկ անուններն են մեր մշակույթի ամենաերևելի գործիչները, որոնք եղել են իմ ուսուցիչները։ Բրավո։ Դժվարություններն ինչպես եք հաղթահարում։ Տեսեք, խոսում ենք այսպես, մարդիկ լսում են, ասում են, «Վաու, ինչ հետաքրքիր է, ինչ յուրատեսակ կյանք ունի, բեմերում, բազմաթիվ հաջողություններ ունի», բայց գիտենք, որ այդ հաջողություններին հասնելու համար այդքան էլ հեշտ չէ, հաջողություններին հասնելու համար ուժ է պետք եւ բազմաթիվ խոչընդոտներ հաղթահարել։ Այդ բազմաթիվ խոչընդոտներից ինչպես չեք կոտրվել եւ ինչպես եք հաղթահարում դժվարությունները։ Դժվարությունները, եթե դե ստեղծագործականները արդեն դա մասնագիտական է, իսկ մյուս դժվարությունները, եթե կոնկրետ ասեք, որ դժվարությունը ես երևի կյանքի դժվարությունները, հարաբերություններում, չգիտեմ, անհաջողություններ, որ գուցե մտածեք վերջ սրանից ավելի դժվարություն գուցե չհանդիպի իմ կյանքում։ Չի եղել այդպիսի բան, ես դες պետք է անկեղծորեն ասեմ։ Երջանիկ մարդ եք։ Դա եթե դա է այդպես է անվանվում, ուրեմն այո։ Բրավո, բայց ցանկացած խնդիր համբերատար եք։ Ոչ։ Էմոցիոնալ եք։ Այո։ Խանգարում է ձեզ կյանքում։ Գիտեք, ոնց սկզբից խանգարում էր, որ ես կողքից նայում եմ, որ ես շատ էմոցիոնալ եմ եւ կարող եմ շատ արագ պատասխան տալ մի բանի, որ հետո որ կմտածեի այլ կերպ կպատասխանեի, բայց հետո հասկացա, որ պետք է ես հաշտ ապրեմ ինձ հետ, որ դա իմ տեսակն ու էությունն է, ես ինձ հաղթել մեկ-մեկ եմ կարողանում։ Դուք կարծում եք, որ մարդը չի կարող փոխվել։ Չէ, մարդը կարող է փոխվել։ Կարող է փոխվել, դա աշխատանք է քեզ վրա, որ պետք է անես եւ քեզ կօգնեն իմաստասիրական աշխատությունները։ Որոնք կան էլի, օգնում են, ահագին օգնում են։ Պաստորեն ինքներդ ձեզ հետ պահ է եղել, երբ խաղաղ չեք եղել։ Միշտ է դա լինում։ Ես միշտ եմ ինձ հետ անհաշտ, թե ինչի ես բանը այսպես արեցի, ինչի են բանը այնպես արեցի եւ շատ երկար տարիներ անգամ ես ինձ չէի նայում բեմում, ինձ չէի լսում բեմում եւ ինձ ոչ մի բան դուր չէր գալիս։ Չափից ավել ինքնակնդադատ եք եղել։ Մնում եմ այդպես, չի խանգարում, չէ, դա օգնում է, որպեսզի դու ել ավելի լավ որակի գործեր անես, եթե անում ես գործ, պիտի լավ անես որակը։ Այդպիսին եմ ես, չգիտեմ։ Ես պատկերացրեցի ամեն ելույթից հետո, այս նոտան մի քիչ այն չեմ երգել, պիտի այսպես անեի, ինչու այդ նոտան այդպես չարեցի, ձեզ հետ այդպես վիճաբանություն։ Չէ, այդքան པարզ չէ։ Ուղղակի ընդհանուր բաներ են լինում, որ ես մտածում եմ, որ կարող էի ուրիշ կերպ անել, նոտաների հարց չկա ընդհանրապես, որովհետև ամեն ինչ բրիլյանտի մակարդակի փայլեցված պիտի հանես բեմ, հենց այնպես ոնց դուրս գաս երգես։ Դե ասում են փորձերի ժամանակ 150% պիտի կատարես, որ գոնե բեմում 90-ը լինի։ Այո։ Կա այդպիսի բան։ Ահա։ Եվ ձեզ հաջողվում է։ Դե աշխատում ենք, որ հաջողվի։ Ունեք ինչ-որ հետաքրքիր բան, որ անպայման ելույթից առաջ ձեզ համար հաջողություն բերող ինչ-որ փոքրիկ ինչ-որ բան, որ որևէ թալիսման չունեմ։ Թալիսման չէ, կամ ինքներդ ձեզ հետ պիտի մենակ մնաք, այսպիսի իրավիճակներ։ Այդ ոչ թե ինչ-որ բան է, դա շատ կարևոր բան է։ Ես բազմաթիվ արտիստների մոտ եմ դա նաև նկատել։ Եվ ես եմ այդպեսին, որ եթե ելույթից առաջ, եթե ես պետք է երգեմ, ինձ մոտենա իմ ամենահարազատը, ես իրեն կարող եմ վռնդել։ Պետքա չմոտենան, որ ես հավաքվեմ։ Ձեզ այդ զգույշ պետք է լինել ելույթից առաջ։ Չէ, այդ ժամանակ արդեն ես չեմ կարա ոչ խոսամ, ոչ մի բան։ Ինչ է այդ ժամանակահատվածը ձեզ համար։ Այդ որ ես հավաքվելու, կենտրոնանալու եւ պատրաստվելու լավ ելույթի, պատերազմի նման մի բան է։ Պիտի հաղթես, չէ։ Դրա համար պիտի կենտրոնանաս, հավաքես ուժերդ ու մտնես անելու այդ գործը։ Նրանք
Հանդիսատեսը ինքը ես ցես մի հետաքրքիր բան ասեմ, երևի դուք գիտեք։ Հանդիսատեսը ինքը շատ մի քիչ դաժան բան է։ Ինքը հանդիսատեսը ինքը ծերանում է, բայց արտիստին միշտ ուզում է տեսնի լավ, սենց երջանիկ, ուրախ ու ջահել, ու այդ արտիստները ստիպված ինչ ասես անում են, որ լավ Երևան, ջահել Երևան, ինչ վիրահատություններ ասես անում են, բան է, որպեսզի այդ հանդիսատեսին ինքը ծերանում է, բայց ուզում է քեզ տեսնի միշտ ընտիր։ Դա սիրո կարծում եմ դրսևորում է, եւ ուզում են հավերժ տեսնել։ Նաեւ իրենք չեն ներում վատ տեսքով, վատ ելույթով արտիստի։ Խստապահանջ է։ Իրանք չեն նամանավանդ հայ հանդիսատեսը շատ դժվար է։ Հայ հանդիսատես։ Այո, իհարկե։ Այո, մենք այդպեսին ենք, ինչ խոսք։ Հա, դե եթե դու համերգին տենց ինչ որ մի լուրջ երգից ես, բայց երգես այնպեսի ծրագիր, որ տենց բոլորը կարան, դա արդեն լավ չի։ Ինձ հետաքրքիր է, տեսեք հանդիսատեսից խոսեցինք, որ երկրի հանդիսատեսն է, որ ձեզ ուրիշ էմոցիաներ է հաղորդել եւ մեղմ ասած զարմացրել։ Ավելի թեթևության, բաց լինելու առումով նկատի ունեմ։ Ես կարող եմ ասել, որ այնպիսի հանդիսատես եւ այնպիսի որակի հայեր, որ ես տեսել եմ Բեյրութում, Հալեպում, այո, երևի այդքան հայրենասեր, այդքան հայ, մտնելով նրանց տները, տեսնելով թե ինչպես են նրանք ապրում, ուրիշ երկրներում չեմ տեսել։ Այդ ժամանակ Ես հասկացել եմ, որ հայի տեսակը որն էր։ Դա ինձ համար այդ բացահայտում էր, ես ցնցված եմ ուղղակի եւ ես չէի տեսել հայի այդպիսի տեսակ, այսինքն Սայաթ-Նովա անսամբլին ձեռքերի վրա էին տանում եւ այդպիսի խանդավառություն եւ այնպիսի ընդունելություն, որ Սայաթ-Նովա անսամբլը վերջում, որ պետք է ինքնաթիռով թռնի հետ գա, մեր բոլոր ճամփորդական ճամպրուկներով գնում ենք նորից Եսայան սրահը նոր բացված շքեղ ու համերգ ենք տալի ու մի անգամ ես գալիս ենք օթակային, որովհետեւ sold out էր եւ ժողովուրդը պայթել էր, էլ բոլորն են ուզում գալ ու մի համերգ եւս արեցինք այդքան համերգա։ Ես այդ ժամանակ ասեմ ձեզ, Սայաթ-Նովա անսամբլը այնքան զբաղված էր ու այնքան վազում էր, շատ ժամանակ ես չեմ հասցրել իմ կոշիկների թելերը կապեմ։ Հակնում ու վազում ենք, որովհետեւ այլ ժամանակ չկար եւ այդպիսի որակի հայեր եւ այդքան հայրենասեր բառը չասեմ, նրանք էությամբ չեմ կարող, չգիտեմ ինչ մագդիրներով ասեմ, չեմ տեսել այդպիսի հայեր։ Այդ հուզմունքը, որ մենք ունեցել ենք Քարեն Էփեջեմարանում, այդ կինը, այդ միսիոներուհին, որ հավաքել էր, եւ Մարիա Յակոբսոնը, որը թռչնոց բույնը ունի Բեյրութում, դրանք էլ իմ հուզմունքի են կախման կետերն են եղել այդ երկրում, որ ես էլ ինձ չեմ զսպել։ Կարող ենք ասել, որ քառապատկվել է ձեր զգացողություններն ու էմոցիաները, որովհետև հասկացել եք, որ բացի նրանից, որ հայկական մաքրամաքուր երաժշտություն եք ներկայացրել, այլև կարոտն եք փարատել նրանց հայրենիքի նկատմամբ։ Այո, ես մի բան ասեմ, որը շաքաղվելու բան է, Ղամշլիում մի կին եկավ եւ ասաց, ես ուզում եմ քեզանից հոտ քաշեմ, որովհետև իմ հայրենիքի հոտն է գալիս։ Դուք պատկերացնում եք դա ինչ է։ Շնորհակալ եմ ձեզ ձեր հաջողության նոտաները ներկայացնելու համար, յուրատեսակ զրույցի համար, հուսամ կգանք անպայման ձեր համերգին ծննդյան տարեդարձի առիթով շնորհավորելու։ Վստահ եմ բազմաթիվ հետաքրքիր անակնկալներ էլ կան։ Շնորհակալություն, իսկ ես հիշեցնեմ մեր ռադիո լսողներին, որ բացահայտում էի Հանրային ռադիոյի Սայաթ-Նովա աշխուղական երգի վաստակավոր անսամբլի մենակատար Արթուր Մնացականյանի հաջողության նոտաները, իսկ դուք սիրեք կյանքը, ինչպես այսօրվա իմ հերոսն է սիրում կյանքը։